Թատրոնի և կինոյի դերասան Զիրոյանը նոր լուսանկար էր ապարակել դերասանուհի Լիա Զախարյանի հետ գիծ կատարելով հետևյալ գրառումը. Հրաշալի մի մարդ, որը լի է ամեն ինչով, լի է ժպիտով, լի է աննկարագրելի էներգիայով, նույն ինքը Զախարյան Լիա. Նշենք, որ դերասաններն այժմ նկարահանվում են «Ապրիլ ինձ հետ» հեռուստասերիալում. Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։